Բարև ձեզ, սարգելի հայրենակիցներ, Ադրբեջանի և Թուրքիայի խորհրդարանների կողմից Շուշի հռչակագրի վավերացման կապակցությամբ ընդդիմության նախաձեռնած ազգային ժողովի հայտարարությունը գլխադասային հանձնաժողովում քաղաքական մեծամասնության մերժումը անվտանգության միջավայրի ահագնացող սպառնալիքների ոչ ճիշտ գնահատման և մանավանդ այսօրվա աշխարհակաղակական զարգացումներում թուրք-ադրբեջանական երկդիմ վարքագծի և բանակցային խորամանկությանը չտիրապետելու արդյունքն է, որն ավելի է խորացնում վտանգի մտավախությունը և ինչումն է կայանում նրա կարևորությունը։ Առաջինը, թեև Հայաստանի Հանրապետության նախորդ 7-րդ գումարման ազգային ժողովի կողմից ձևավորված գործադիրի ներկայացուցիչ արտգործ նախարարության 2021 թվականի հունիսին արձագանքի Թուրքիայի և Ադրբեջանի գործադիր մարմինների ղեկավարների որոշմանը նշվեց, որ հռչակագիրը որակվել է որպես հակահայկական սադրանք ու սպառնալիք տարածաշրջանային անվտանգությանը, իսկ ինչպես գիտեք, այդ ժամանակահատվածի արտգործ նախարարության աշխատանքը այսօրվա կառավարության ղեկավարության կողմից բազմիցս քննադատվել է։ Դա նշանակում է, որ 2021 թվականի հունիսի 20-ի ընտրություններից հետո արդեն այս իշխանությունը խորհրդարանական կառավարման երկրում այս խորհրդարանը որպես առաջնային մանդատ կրող պետական կառույց պետք է գնահատական տա, ընդգծելով մեր մտահոգությունները, որ այն դեմ է Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրին։ Երկրորդը, ազգային ժողովի լռությունը այս թեմայով կդառնա համաձայնության նշան թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից նախաձեռնած պատերազմում պարտության և հետագա անհաջողությունների, Հայաստանի Հանրապետության իշխանությունների վրա շարունակական ճնշումների և որը ըստ էության նաև արտահայտվել է հռչակագրում նախապայմանների ձևով, որում ասվում է Արցախը դիտարկվում է որպես Ադրբեջանի մաս, թուրք-ադրբեջանական զույգը պահանջում է Զանգեզուրի միջանցք, մերժում են հայոց ցեղասպանությունը և առաջարկում թեման տեղափոխել պատմաբանների քննարկման դաշտ, և եթե Հայաստանը որոշի այս դժվար պարտվազդիրքից ոտքի կանգնել, ապա միասնական կգործեն մեր շահերի դեմ։ Եվ երրորդը, հաշվի առնելով քաղաքական մեծամասնության տեսակետը, որ այս հայտարարությունը կարող է վնասվել խաղաղության դարաշրջանի ձևավորմանը, մենք նշում ենք, որ ընդհակառակը այն ամբողջությամբ 100%-անոց ազգային է, պետական աջակցությանն է ուղված, և նաև մենք ոչ մի առաջարկություն չստացանք, պատրաստ ենք այդ առաջարկությունների։ Հայտարարության ընդունումը բխում է Հայաստանի Հանրապետության անվտանգության միջավայրի ամրապնդման շահերից, այն մեսիջ կլինի և Հայաստանի, և Արցախի Հանրապետության ժողովրդին, և աշխարհասփյուռ հայությանը, և նաև միջազգային հանրությանը, մեր գործընկերներին, որ մենք այդ գործընթացում ունենք կարմիր գծեր և չենք նահանջելու դրանից, այսինքն ինքնիշխանության և հայ ժողովրդի ավարտումը, հայ ժողովրդի արժանինքների կորուստ չի լինելու։ Հետևաբար, հարգելի գործընկերներ, մեր առաջարկությունն այն է, որ ներառենք նիստերի օրակարգ և քննարկենք, որովհետև անչափ կարևոր հարց է, այս հարցը պետք է քննարկենք, հակառակ դեպքում մենք սա կդիտարկենք որպես թշնամու շահերի սպասարկում։ Շնորհակալություն։ Այս սպառնալիքների տոնը պարոն Օհանյան, չգիտեմ որտեղից է գալիս։ Ու դեռ շատ մեծ հարց է, ով է թշնամու շահերի սպասարկում, պարոն Օհանյան։ Պարոն Արսենյան, համեցեք կենտրոնական ամբիոնի մոտ։ Պարոն Օհանյան, պետք է հարգալից լինել և սպառնալից տոներով չխոսել։ Մնում է, որ միատել հայհոյանք դնեք այս կամ այն քվեարկությունից առաջ և հետո, էլի, այսքան քաղաքական խոսք չի, պարոն Մինաս, քաղաքական խոսք չի, պարոն Մինաս, սպառնալիքը քաղաքական խոսք չի կարող լինել։